Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում մարդու հավատարի մնկերը դարձել է բնակիչների հիմնական վախը։ Ահազանգում են, որ հատկապես դպրոցների տարածքում թափարող շների հարձակումներից երեխաները դասի են գնում վախը սրտներում։ Այս կողմերը լիքը շներ կան, որ գալիս ենք դպրոց կամ բան, լիքը շներ ընկնում են հետևներից, կամ այն օրը ես ընկերս պարապունքից դուրս եկանք, ընկել էին ընկերոջս հետևից։ Այս առավոտ, որ գնում էի դասի, գալիս էի դասի, ստեղը մի տասած շուն անցավ, մի արա էլի, ստեղը մի տասած Վերջին երկու շաբաթում նման պատմությունները էլ սովորական չեն։ Սովորական են դպրոցի բակում ծնողների նման հավաքները։ Շներից պաշտպանելու համար ամեն օր երեխաներին ձեռքները բռնած են դասի տանում և տուն բերում։ Դպրոցից երեխան տուն գալուց երեխուն շունը կծել էր։ Այնտեղ երեխան շատ վախեցած եկավ տուն։ Ու այդ օրը, որ տարանք պոլիկլինիկա, իմացանք, որ 6 հոգու նույն օրը կծած ա եղել այդ տարածքում։ Այս տարածքում շատ-շատ շներ կան, ու սրա դեմը առնելապետ։ Երեխան անցել են, շունը նստած անել է, հարցակվել է երեխուս ոտը բռնել է, այսինքն վարդի պես բացված, հենց հիմա տունը պառկած է երեխան։ Ահազանգ երեխան շատացել են նաև թափարող կենդանիների վնասազերծման կենտրոնում։ Տնորենը պարզաբանում է, որ կատաղած շները մարզերից Երևան են գալիս կեր գտնելու, իսկ ամենահարմար տարածքը դպրոցի շրջակայքն է։ Այստեղ որ սնունդ կարում են հայթայթել, որովհետև այնտեղ ձյուն է, այստեղ ձյուն չկա, գալիս են Երևան։ Ու հիմնականում ինչի է Մալաթիա Սեբաստիա համայնքից, որտեղ դա հարագից է մարզերին, այդ համայնքը, և այնտեղ աղբավայր կա։ Բնակիչները պահանջում են ազատել վախերից դպրոցի ճանապարհը ու շներին տանել հատուկ կենտրոններ։ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։